բանակցությունների արդյունքները ինչպիսին են, որ պատասխանեմ բոլոր հարցերին մանրամասն։ Ձայներն էլ բավարար չեն եւ պետք է լինեն անկախ պատգամավորների, հետո արդեն ԿՊԱ-ականների։ Բոլոր հարցերի պատասխանները դուք ստանալու եք ինձանից եւ բավարար չեն 48 ձայն։ Ինչի մասին է խոսքը։ Բայց դա մեզ չի խանգարում մեր սկսված գործը հաղթական ավարտին հասնելու համար։ Ձեր շուրջ կոնսենսուս կձևավորվի ԿՊԱ-ականները։ Բերեք օրակ այսօրվա թեմաներից չշեղվենք, բերեք ոնց պայմանավորվեցինք, այո, ոնց պայմանավորվեցինք, վաղը բանակցությունները թող ավարտվեն, տեսնենք արդյունքները եւ բոլոր հարցերի պատասխանները խոստանում եմ դուք կստանաք։ Եւ վերադառնալով այսօրվա օրակարգին եւ արդեն տևական ժամանակ է իշխանությունը հետեւողականորեն եկեղեցու ներսում փորձում է գտնել։ Եկեղեցին հայ ժողովուրդն է, հետեւաբար որևէ գործողություն հայ ժողովրդի դեմ դատապարտված է պարտության։ Համբարձումյան, այնուամենայնիվ պատկանում է հայ ժողովրդին եւ իրենք էլ ասեցին 2018-ին իշխանությունն են վերադարձրել ժողովրդին, հիմա եկեղեցին։ Հայ ժողովուրդը հայ առաքելական Սուրբ Եկեղեցին է եւ մենք բոլորս հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդներ եւ զավակներ ենք։ Հետեւաբար ժողովրդին վերադարձնել ժողովրդին չեմ հասկանում։ Պարոն Համբարձումյան, այնուամենայնիվ ձեր թեկնածության հենց հաջորդիվ վայրկյաններից սկսած ԿՊԱ-ականները նվեր էին համարում ձեր թեկնածությունը, ասում էին, էս ինչ լավ թեկնածու են առաջադրել, նկատի ունենալով, որ խոցելիություն կա։ Դուք ո՞նց եք համարում։ Դե, այո, եթե նվեր է, ինչի են խառնվել իրար։ Թող ուրեմն քվեարկեն։ Թողեք, թող բանակցություններն ավարտվեն, սիրելի լրագրողներ, դուք ձեզանից մեծ մասը ինձ ճանաչում ես, երբևէ չեմ խուսափել լրագրողների հարցերին պատասխանելուց եւ շատ լավ համագործակցել եմ եւ կարծում եմ դուք բոլոր հարցերի պատասխանները մանրամասն կստանաք։ Եվ մենք որևիցե բան մեր ժողովրդի թիկունքում չենք անելու, չենք պայմանավորվելու։ Այսինքն ժողովուրդը ամեն մի դետալից տեղյակ է լինելու։ Պրոցեսը հրապարակային է, ամբողջությամբ հրապարակային է լինելու։ Կարող են, այսպես ասած, կոմպրոմատներ գտնել ձեր դեմ, փչացնել, այսպես ասած։ Իմ Տերն Աստված է, ժողովուրդ։ Բերեք այսքանով սահմանափակվենք, մնացի մասին կիմանանք։ Լավ, նույնիսկ իմ վրա կարող են գտնել այդպիսի մաքուր մարդու վրա, ինչպիսին ես եմ, էլ ուր մնաց պարոն Համբարձումյանի վրա չգտնեն։ Լավ է։ Քո հումորը միշտ առանձնացել է, Նարեկ։ Օպերացիա գնանք դասարան։